Claramente. Բաքվի բանտում 4 ամիս անցկացրած Մարալն է։ Թվում է նրա պատմությունը շատերը գիտեն, բայց ամեն անգամ Մարալի խոսքերը դառնում են բաց հայտումների մի մեջ շղթա։ Գերությունից հետո վերածնունդը միայն հայրենիքում էր պատկերացնում։ Հիմա նոր Խարբերտում վարձով է ապրում, քրոջ ընտանիքի հետ։ Գյուղի կյանքը սիրում է, ասում է միայն այն, որ ամեն առավոտ մաքուրոտ է շնչում, արդեն հաճելի է։ Ես իդ եկա Հայաստան 0-ից սկսելու նպատակով եկա։ Ուզում եի այստեղ հիմնել, ինչ որ պիտի կարենամ անել։ Հայաստանը մեղավոր չէր իմ քերևարությանս, կգնամ ասել իմ ճակատագիրը այն էր, որ պիտի լարասի գա։ 2014 թվականից Հայաստանի քաղաքացի է, միշտ ցանկացել է հայրենի հողում ներդրում անել։ Շուշիում ու Բերձորում արդեն անշարժ գույք ուներ, բիզնես ծրագրեր, բայց 2020-ը, ինչպես շատերի, Մարալի համար էլ դարձավ ճակատագրական։ Երբ ես Արցախ գնացի, ինչ որ ունեի այնտեղ, վաճառեցի եւ այդ գումարով էի գնացել, բայց երբ որ քերևարվեցա, ամեն ինչ որ ունեի, արդեն իսկ փճացավ, վերջացավ։ Իրերի հետևից գնացած Մարալին ու Վիգենի, ինչպես հայտնի է, թշնամին է դիմավորում։ Դաժան 4 ամիսների մասին խոսել չի սիրում։ Հիմա նրան միայն մեկ հարց է տանջում, որի պատասխանը դեռ չի ստացել։ Պետք է կառավարությունը զգուշ լար այդ օրը, որովհետեւ չթողնեին մեկը Շուշի մուտք գործել։ Միայն ասկետն էր, որ ինձ մինչև այսօր ես մտածում եմ, որ ինչու այդ բանը չեր եղած։ Այդ պոստը կամ այդ արգելքը չէին դրած։ Վերադարձավ առանց Վիգենի, որն այժմ Բաքվում դատապարտված է 20 տարվա ազատազրկման։ Ադրբեջանցիները կասկածի տակ էին առել նրա զինվորական հագուստով նկարները։ Տեղեկություն ունի, որ Վիգենը հիմա առողջական խնդիրներ ունի, դատապարտյալների հիվանդանոցում է։ Ինքն էլ անցել է ադրբեջանական 3 բանտով, տարբեր վերաբերմունք է տեսել, բայց մի բան միշտ նույն էր Մարալի համար. Մի բանտից մյուսը տեղափոխում էին, աչքերը փակ, ձեռքերը շղթայված։ 2022 թվականը դիմավորելու է ազատության մեջ։ Գերության օրերը նկարագրել չի կարող, աղոթում է, որ մեր տղերքն այս տարի նոր տարին Բաքվի բանտերում չդիմավորեն։ Ես օրերը մտած օրես արդեն հաշվում էի, ամեն օր պատի վրա գրում էի օրը, որպեսզի գիտնայի ինչքան եմ այնտեղ մնացել։ Իսկ անցյալների ամանորի օրը շատ քեշ էր վիճակս, մանավանդ որ արդեն գլսեի պայթուցիկները, ժողովուրդը գտոնեին իրենց նոր տարին, ես գլսեի ներսեն, սենյակին մեջ են առանցին նստած, և գիտեի, որ բոլոր ժողովուրդը նոր տարի է նշում, և ես ոչ։ Հիմա հող ունի Գառնիում, ուզում է տուն կառուցել, բայց դեռ աշխատանք չունի, մատնահարդարման վերապատրաստում է անցել, սրահը կա, հաճախորդ ոչ։ Տագավին թշպախտապար չկարողացա ոչ մեկը ընդունիլ, որովհետև պետք է նախ հաճախորդները հերացայնեն, զանգահարեն և հերթակրվեն, բայց տագավին չունեմ այդ հերթակրումը։ Աշխատանքի առաջարկի սպասումով Մարալ հիմա հայրենի հողի հետ է շփվում, ապրում գյուղական կյանքով, փորձելով փակել դաժան օրերի ծանր դուռը։ Լիանա Թորոսյան, Երվանդ Խանբարյան, Էպիկենտրոն։